Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը եւ կոնգրեսի ներկայացուցիչների տան խոսնակ Քևին Մաքարտին այսօր ուշ երեկոյան պետք է քննարկեն ամերիկյան պետական պարտքի հարցը։ Եթե այն չլուծվի, երկրում կհայտարարվի դեֆոլտ։ Քաղաքական-տնտեսական ասպարեզում կա թևավոր խոսք. Երբ Ամերիկան փռշտում է, ամբողջ աշխարհն է մրսում։ Ամերիկյան դեֆոլտը կարող է աղետալի հետևանքների հանգեցնել ամբողջ աշխարհում։ ԱՄՆ-ի պետական պարտքը հասել է 31 տրիլիոն 400 միլիարդ դոլարի, եթե գործադրի չստանա դրա վերին շեմը բարձրացնելու իրավունք, ապա կզրկվի ֆինանսական պարտավորությունները կատարելու հնարավորությունից։ Դա ավերիչ հարված կհասցնի սոցիալական, առողջապահական, պաշտպանական եւ առանցքային նշանակության մյուս ոլորտներին։ Մինչ այդ եղել են շատդաուններ, երբ կառավարությունը որոշակի կարճ ժամանակով զրկվել է բյուջետային ծախսերը հոգալու եւ պետական աշխատողների աշխատավարձերը վճարելու հնարավորությունից։ Դեֆոլտը շատ ավելի համընդհանուր երևույթ է։ Ամբողջ Ամերիկան կհայտարարի արվի անվճարունակ։ Ֆինանսների նախարար Ջանետ Յելենը Ճապոնիայի մեծ յոթնյակի ֆինանսների նախարարների հավաքում կոչ է արել կոնգրեսին բարձրացնել պարտքի թույլատրված վերին շեմը։ It would also risk undermining US global economic leadership. Դեֆոլտը նաև հարցականի տակ կդնի Միացյալ Նահանգների աշխարհի լիդերի դերը եւ ազգային շահերը պաշտպանելու կարողությունը։ It raises questions about our ability to defend our national security interests. Նախարարությունը դեռ ունի միջոցներ, բայց առանց նոր պարտքի դրանք ամռանը կսպարվեն, հավանական ժամկետը հունիսի 1-ն է։ ԱՄՆ-ի պետական պարտքը աշխարհի գլխավոր պահուստային ակտիվն է աշխարում։ Խնայողությունների մոտ 60%-ը դոլարով է։ Ֆինանսական շուկաները կկորցնեն վստահությունը Ամերիկայի նկատմամբ, վարկերը կթանկանան, դոլարի փոխարժեքը կնվազի, կարծիք են հայտնել Սպիտակ տան տնտեսագետները։ Թվում է, թե ելքահայտնի է բարձրացնել պետական պարտքի վերին շեմը, բայց դրա համար օրենսդիր մարմնի համաձայնությունը նե պետք ներկայացուցիչների տան մեծամասնությունը հանրապետականները ասել են, թե հավանություն կտան առաջարկին պայմանով, որ ԵԱՊ-ս կրճատվեն բյուջետային ծախսերը։ Նախագահ Ջո Բայդենը դա մերժել է, ասելով, թե օրենսդիրը պետք է հրաժարվի նախապայմաններից։ Ներկայացուցիչների տան խոսնակ Քևին Մաքարտին երեկ քննադատել է նախագահին. No, I don't think we're in a good place. I know we're not. Լավ վիճակում չենք։ Ես գիտեմ, լավ վիճակում չենք։ Չի կարելի անտեսել խնդիրը, ենթադրելով, որ ինքն իրեն կանցնի։ This ignoring the problem, thinking it's going to go away. Նախագահը հրաժարվում է այդ թեմայով մանրամասն քննարկումներից։ It never is good to characterize a negotiation in the middle of a negotiation. Երբեք չի կարելի մեկնաբանել բանակցությունները, քանի դեռ դրանք ընթացքի մեջ են։ Ես լավատես եմ, հուսով եմ հարցը կլուծենք։ I think we'll be able to do it.